Հրապարակ թերթը գրում է. Չնայած Սամվել Կարապետյանի առաջնորդած ուժեղ Հայաստան կուսակցության մասին տևական ժամանակ լուրեր կային, որ միայնակ են մասնակցելու ընտրություններին որպես կուսակցություն սեփական ցուցակով եւ դաշինք չեն կազմելու որևէ ուժի հետ, բայց քանի որ բոլոր հաշտումներով հասկացել են, որ ընդդիմության ֆավորիտն այս ընտրություններում իրենք են եւ կարող են հավակնել ծանրակշիռ քվեներ ստանալու, որոշել են դաշինքով մասնակցել։ Մի կողմից ակնհայտ է, որ այլ ուժերի հետ համագործակցության կարիք իրենք մեծ հաշվով չունեն, սակայն հաղթանակի հավակնող ուժը նաեւ փորձում է ամեն ինչ անել, որ փոքր ուժերն առանձին չմասնակցեն եւ ձայներ չփոշիացնեն։ Ուստի արդեն 3 հայտարարեցին, որ առաջիկա համագործակցություն է կնքվել Հարություն Հարությունյանի նորաստեղծ նոր դարաշրջան եւ Նաիրի Սարգսյանի միավորված հայեր կուսակցությունների հետ, որոնք նոր ուժեր են։ Միավորված ուժը գալիք ընտրություններին կմասնակցի ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվան ներքո։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. ԿՊԱ-ականները բնականաբար սկսեցին թիրախավորել երիտասարդներին, որոնք համարձակվել էին Նիկոլ Փաշինյանի ուշացած մուտքի շուրջ դժգոհություն հայտնել։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ քաղաքական առաջնորդների նկատմամբ նույնիսկ ագրեսիվ գործողությունները միշտ չէ որ հանգեցնում են խիստ պատիժների։ Տարբեր երկրներում արձագանքը եղել է տարբեր, սկսած ձերբակալությունից մինչև մեղմ կամ պայմանական պատիժներ։ Օրինակ 2019-ին Ավստրալիայում դեռահասը ձու էր կոտրել սենատորի գլխին եւ ազատ էր արձակվել։ 2008-ին Իրաքում լրագրողը կոշիկներ էր նետել ԱՄՆ նախագահի ուղղությամբ, ստանալով ազատազրկում, որը հետագայում կրճատվել էր։ 2021-ին Ֆրանսիայում նախագահին ապտակած անձը դատապարտվել էր կարճաժամկետ ազատազրկման, իսկ Մեծ Բրիտանիայում քաղաքական գործչի վրա միլքշեյք նետած կինը ստացել էր պայմանական պատիժ։ Նմանատիպ դեպքեր արձանագրվել են նաև Իսպանիայում, որտեղ բողոքող քաղաքացիները ցեխ էին նետել պաշտոնյաների ուղղությամբ, դժգոհելով իշխանությունների աշխատանքից։ Այս օրինակները ցույց են տալիս, որ նման միջադեպերի դեպքում միջազգային մոտեցումները միատեսակ չեն եւ դրանք միշտ չէ որ հանգեցնում են խիստ քրեական հետևանքների։ Հրապարակ թերթը գրում է. Իջևանի բնակիչները մեզ հայտնում են, որ վերջերս քաղաքում հայտնվել են ինչ-որ կրոնական կազմակերպության անդամներ, որոնք Իջևան համայնքի բնակիչներ չեն, ոչ էլ տեղացիներ։ Նրանց երբևէ չեն տեսել նախկինում։ Նրանք շրջում են քաղաքում, մտնում գրեթե բոլոր պետական համայնքային կառույցներ, մասնավոր հիմնարկներ, բանկեր, անգամ Իջևանի համայնքապետարանի շենքում են նրանց տեսել։ Նրանք կրոնական գրականություն են բաժանում։ Իջևանցիները սկզբում կարծել են, թե դրանք բոլորիս հայտնի Եհովայի վկաներն են, սակայն պարզվել է, որ այդ անծանոթները կրոնական այլ հոսանքի անդամներ են, բայց տեղացիները չեն կարողացել պարզել, թե կրոնական որ կազմակերպության անդամներն են։ Նրանց բաժանած կրոնական գրականության մեջ էլ չկա այդ մասին որևէ նշում։ Հրապարակ թերթը գրում է. Կիրակի օրը Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցած միջադեպով քրեական հետապնդման ենթարկվող Դավիթ եւ Միքայել Մինասյանների մայրը Գայանե Մինասյանը 2000-ականների սկզբին գերմանական տեխնիկական համագործակցության կազմակերպության Իջևանի գրասենյակի ղեկավարն էր։ Նրա աջակցությամբ Տավուշի մարզում ստեղծվել են համայնքային 4 միություններ։ Այդ գրասենյակի միջոցով Գերմանիայի ֆինանսավորմամբ Տավուշի մարզում հարյուրավոր ծրագրեր են իրականացվել, որոնք նպաստել են Իջևանի, Նոյեմբերյանի, Դիլիջանի, Բերդի բնակավայրերի ենթակառուցվածքների զարգացմանը։ Գայանե Մինասյանի ղեկավարությամբ Տավուշում մեծ ծավալի հանրօգուտ գործ է արվել։ Հրապարակ թերթը գրում է. Իշխանական գրեթե բոլոր պաշտոնյաները լծվել են նախընտրական արշավին, պաշտոնական քարոզչությունը դեռ չսկսված, հակառակորդի դեմ հակաքարոզչություն են իրականացնում անգամ ամենաչեզոք ՊՆ նախարար Սուրեն Պապիկյանը։ ՊՆ-ում ուղղակի ապշած են նրա պահվածքից։ Երեկ Նաիրի էջում Սամվել Կարապետյանի կուսակցության մասին հակակոռուպցիոն կոմիտեի հաղորդագրություն տեսագրություններ տեղադրել, որով հայտնում էին Արմավիրում ինչ-որ անձանց կողմից ընտրակաշարք բաժանելու մասին եւ գրել էր ձեր հինձևերը բախվել են իրական Հայաստանի պետական ինստիտուտների հետևողական աշխատանքին եւ հաստատված օրինականությանը պետության համը ձեզ վստահաբար դուրս չի գա։ ՊՆ մեր աղբյուրն ասաց, որ նախարարը փոխանակիր ղեկավարած համակարգի խնդիրներով զբաղվի, քաղաքական հայտարարություններ է անում։ Դիցուկ օրերս Արարատի Զորամասում ծառայություն իրականացնելիս հանկարծամահ է եղել մոտ 40 տարեկան գումարտակի հրամանատար։ Սրտի կանգ է գրանցվել, կյանքը փրկել չի հաջողվել։ ՊՆ խոսնակ Արամ Թորոսյանը մեզ վստահեցրեց, որ ծառայություն
ծառայություն իրականացնելիս չի պատահել դեպքը։ Ժամկետային զինծառայող չէ, սպա է եղել։ Մահվան դեպքը շաբաթներ առաջ է եղել, դասակարգվում է որպես ծառայության հետ չկապված հանգամանքներում առողջական պատճառով մահվան դեպք, ինչի առնչությամբ, ինչպես բոլորին հայտնի է, ՊՆ-ն պաշտոնական իրազեկում չի կատարում, բայց օրեր առաջ Վարդենիսի զորամասում տեղի ունեցած դանակահարության մասին էլ ՊՆ-ն կծկտուր հաղորդագրություն տարածեց։ Վարժական հավաքի ընթացքում արձանագրվել է դանակահարման դեպք, մինչդեռ միջադեպը տեղի էր ունեցել դիրքերում սահմանը պահելիս։ Ավելին իմանալու համար կարդացեք Panorama.am եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։